Էլ ցույց տամ, Xiaomi-ն է, աղջիկների համար հասանելի շատ լավ էլեկտրական ավտո է, այն BYD Seagull, Seagull, տենց բաներ են առնում, բայց հələ մի հատ նայեք իրան կողքից, այստեղից որ ցույց տես, ինքը տենց փոքր չի էլի, տենց այն խայտառակ փոքր ավտոներից չի։ Լստե նայեք սալոնը։ Շատ սիրուն է, մոնիտոր 1, 2։ Սիրուն է, էլի, ստեղ նայեք, հեռախոս զարյադկա դնելու տեղը ունեք, աղջիկներ։ Սիրուն անիմացիայով բաներն ունեք, լուսային գամաներն ունեք, աուդիո համակարգը բարձրակարգ ունեք։ Full էլեկտրական ավտո է, էս էլ հետևը, նայեք։ Շատ սիրուն է, նայեք։ Էս դիզայնով սիրուն նստարանները, ստեղ էլ կա այդ լուսային գամաները։ Էս էլ տեսքը հետևից չեմ հավատում։ Էս ավտոն գիտեք ինչքանով կարակ ունենաք Հայաստանում ռաստամոշկով, ամեն ինչով, աղջիկներ, 16,000 դոլարով։ Թազա ավտո էլեկտրական, 16,000 դոլարով կարակ ունենաք։ Ասենք կարանք բերենք, կարանք լիզինգով էլ անենք, ասենք, չգիտեմ, 20%-ը տաք, հա, 16,000-ի 20% ինչքան անում, 1600, 3200 դոլարը տաք, մնացածը բանկին փակվեք։ Եթե ունես լավ վարկային պատմություն, էլի, եթե 16,000 ունես քեշ, ներքևը համար կա, զանգի ու գույներն էլ կա սրա։ Հա, էլեկտրո էր, ես ուզում էի քաշեի։ Մեծ բագաժնիկ ունի, լավ, սիրուն։ Չէ, սիրուն է, լավն է, լավն է, 16,000 դոլար։